Դե ամեն փոքր մեդալ ինձ համար շատ մեծ կարևորություն ունի, սկսած Հայաստանի առաջնության մեդալից մինչև աշխարհի առաջնության մեդալ։ Այս մեդալները այնքան նշանակություն ունի, որ ասենց ծանր փուլում կարողանում ենք մեր այս մեդալներով դեռ բարձրացնելով ուրախություն պարգևել մեր հայ ազգին, մեր հարազատներին, բարեկամներին, ընկերներին։ Փոկում վարժությունից հետո իմ ուժերն էլ իմանալով, նրանց ուժերն իմանալով, բուլղարացի և ռումինացի մարզիկների, սպասում էի հաղթանակին, իմանալով, որ հայրում վարժությունից թույլ են, ստացվեց։ Ո՞րն ես համարում հաջորդ նպատակը։ Դե ինձ համար միշտ նպատակ եղել է ու կմնա միշտ օլիմպիական խաղերը։ Գալի երրորդ անգամ ես ստանում Եվրոպայի պատվո հարթակին և քո պատվին հնչում Հայաստանի հիմնը, ինչ զգացողություններ ես ապրում և եթե վերհիշելով նախորդը համեմատության կարգով ո՞րն էր ավելի վառ, տպավորիչ այս երեք Եվրոպայի առաջնություններից։ Դե ամենավառ տպավորվածը ինձ մոտ եղել է Հայաստանում 23 թվականին, համ պատերի ներքո մեր տան, համ առաջին անգամ է Եվրոպայի չեմպիոն դառնում, ամենամեծ զգացողությունները ապրել եմ այդտեղ։ Իսկ այսօր ինչ զգացողություններ ապրել։ Այսօր կրկնապատկված, ավելի շուտ եռապատկված։